կամավոր աշխատանքը իրականացվելու է կամավոր աշխատանքի պայմանագրի հիման վրա, այն չի համարվում աշխատանքային պայմանագիր, հետևաբար աշխատանքային հարաբերություններ չեն դիտարկվելու և աշխատանքային ստաժ չի լինելու, կամավոր աշխատանքի ընթացքում կատարված աշխատանքը։ Այո, կամավորական գործունեության և կամավոր աշխատանքի մասին օրենքի նախագծով մենք նախատեսում ենք, որ կամավորները հնարավորություն կունենան իրենց կատարված աշխատանքի մասին ունենան ամփոփ տեղեկատվություն, որը կարող են վերցնել լիազոր մարմնից, ինչպես այնպես էլ կամավորական կազմակերպությունից, և հետագայում իրենց աշխատանքների, երբ որ ներկայանան գործատուի մոտ աշխատանքի ընդունվելու նպատակով, կարող են նաև ներկայացնել այդ տեղեկանքը, որը կհավաստի, որ իրենք որոշակի ժամանակահատված իրականացրել են կամավոր աշխատանք, ունենք որոշակի փորձ տվյալ ոլորտում։ Քանի որ կամավորական կազմակերպության կամ կամավոր ներգրավող կազմակերպության և կամավորի միջև նախատեսում եք ընկել կամավոր աշխատանքի պայմանագիր, նաև նախագծով նախատեսում է, որ պետք է լինեն որոշակի ծախսերի փոխհատուցման մեխանիզմներ, որոնք պետք է ամրագրվեն հենց կամավոր աշխատանքային պայմանագրով, որում կերևա, թե ինչպիսի ծախսեր է հնարավոր իրականացվել, ինչպիսի փոխհատուցման չափեր պետք է նախատեսվել և ինչպես պետք է դա իրականացվի։ Հարաբերությունները բնականաբար կարգավորվում են կամավոր աշխատանքային պայմանագրով, և այո, այնտեղ կարող է որոշակի ծախսեր, որոնք նախատեսում են, որ պետք է առանց փոխանցել, այսինքն կանխի կերպով տրամադրվի, կտրամադրվի այդ կերպ, որը որ նախատեսում են, որ պետք է փոխանցումների տեսքով իրականացվի, փոխանցվի այդ տեսքով, օրինակի համար, եթե նախատեսում է կամավորական աշխատանք կատարելու վայրից դուրս գործողման հետ կապված ծախսեր, որը բնականաբար նաև որոշակի փոխանցում է նախատեսում տվյալ գործողման նպատակով, ենթադրենք, եթե մնում են որևէ հյուրատանը կամ հյուրանոցում և դրա հետ կապված առաջանում են ծախսեր, որը կամավորական կազմակերպությունը պետք է փոխանցի փոխհատուցելու տեսքով։